Բարև ձեզ, իմ անունը Արմանն է, YouTube-ի օգտատերերից մեկը ինձ հարցնում էր, հնարավոր է վերանորոգել մեքենայի ջարդած շիթը։ Ուրեմն ասեմ, հա հնարավոր է, բայց ես խորհուրդ չեմ տալի ցանկացած ներկվող մաս կպցնել մեքենայի վրա։ Կարելի է կպցնել այն գրուբի պլաստմասները, որոնք չի երևում։ Ինչի չարժի կպցնել, որովհետև կպցնելու եք շիթը, ներկեք դնեք մեքենայի վրա, անկախ նրանից ով ա վերանորոգել, երբ, որտեղ, լաւ թե վատ, մեկ ա, ժամանակի հետ ճաքելու է։ Դրա համար ես խորհուրդ եմ տալի փոխել։ Եթե ունեք հնարավորություն, նոր օրիգինալ շիթ վերցրեք, փչեք, դրեք, վերջացրեք։ Եթե քիչ է հնարավորություն, ավելի լավ է տայվանական շիթ դնեք, չինական դնեք, քան հին շիթը երկու կտորից հավաքած կամ ջարդած կպցրած սարքեք, մեկ ա ժամանակի հետ ճաքելու է։ Այսքանը, ցտեսություն։